Այսօր առավոտյան Ստամբուլի պատմական Սուլթան Ահմեդ հրապարակում տեղի ունեցած պայթյունի հետևանքով առնվազն 10 մարդ է զոհվել, 15-ը վիրավորվել։ Անադոլու գործակալության հաղորդմամբ դեպքի վայր են ուղարկվել ոստիկանական և շտապօգնության ջոկատներ, փակվել են հրապարակ տանող ճանապարհները, ողջօրվա ընթացքում անվտանգության ապահովման միջոցառումներ են անցկացվել։ Ականատեսներից մեկի խոսքերով պայթյունը մահապարտի կողմից է իրականացվել։ Gittim gördüm zaten yani parçalarını gördüm sonra otele geri geldim. Հրապարակում քաոս էր, բոլորը փախչում էին, ոստիկանության համար եւս պայթյունը անսպասելի էր, նրանք մարդկանց անմիջապես հեռացրեցին տարածքից, քանի որ երկրորդ պայթյունի վտանգ կար։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը խստորեն դատապարտել է տեղի ունեցածը եւ հայտարարել, որ ահաբեկիչը սիրիացի տղամարդ է եղել։ Suriye kökenli bir canlı bomba saldırısı olduğu değerlendirilen Նանդ գծել է հաբեկչության դեմ պայքարում միասնական լինելու անհրաժեշտությունը։ Ստամբուլի հաբեկչությունը դատապարտել է նաև Թուրքիայի նախկին նախագահ Աբդուլլահ Գյուլը, վերջինս միասնական լինելու կոչ է արել եւ հույս հայտնել, որ մեղավորները կարճ ժամանակում կբացահայտվեն։ Faillerini ortaya en yakın zamanda çıkartacaklardı. Ահաբեկչությունը դատապարտող հայտարարություններով հանդես են եկել նաև ընդդիմադիր ժողովրդահանրապետական և քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցությունների առաջնորդներ Քեմալ Քılıçdaroğlu-ն և Սելահադդին Դեմիրթաշը։ Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութողլուն արյունալի միջադեպից հետո հանդիպել է ներքին գործերի նախարար Էվքան Ալայի հետ։ Տեղի ունեցածի վերաբերյալ վարչապետական նստավայրում անվտանգության խորհրդի նիստ է գումարվել։ Ստամբուլում տեղի ունեցած պայթյունին արձագանքել է նաև միջազգային հանրությունը։ Անկարայում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Բասը հայտարարել է, որ հետևում է դեպքերի զարգացմանը և իր զորակցությունն է հայտնել տուժածներին։ Եվրամիության արտաքին քաղաքական հարցերով գերագույն հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին ևս հայտարարել է, որ հաբեկչության դեմ պայքարում Եվրամիությունը Թուրքիայի կողքին է։ Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը հերախոսազրույց է ունեցել վարչապետ Ահմեդ Դավութողլուի հետ։ Մենք պետք է փաստենք, որ այսօր Ստամբուլը հարված ստացավ, այնպես ինչպես Փարիզը, Թունիսը եւ Անկարան։ Միջազգային հաբեկչությունը այսօր կրկին ցույց տվեց իր տգեղ դեմքը։ Մենք պետք է վճռական պայքարենք ահաբեկչության դեմ, նշել է Մերկելը։ Ստամբուլի կենտրոնական Սուլթան Ահմեդ հրապարակը, որտեղ տեղակայված են Սուրբ Սոֆիայի տաճարը, նշանավոր կապույտ մզկիթը ու մի շարք պատմական հուշարձաններ, քաղաքի ամենամարդաշատ և զբոսաշրջիկներով լի հատվածներից է։ Թուրքիայի փոխվարչապետ Նուման Քուրթուլմուշը հայտարարել է, որ Ստամբուլի պայթյունի հետևանքով զոհվածների մեծ մասը օտարերկրացիներ են, տուժածների շարքում զբոսաշրջիկներ կան Գերմանիայից և Պերուից։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հաղորդմամբ նախնական տեղեկություններով Ստամբուլի պայթյունի զոհվածների թվում հայեր չկան։ Վերջին ամիսներին սա արդեն երկրորդ խոշոր պայթյունն է Թուրքիայում։ Անցած հոկտեմբերին մայրաքաղաք Անկարայի երկաթուղային կայարանում տեղի ունեցած պայթյունը 107 մարդու կյանք էր խլել։ Ինչպես Անկարայի պայթյունը, այնպես էլ Ստամբուլում տեղի ունեցած ահաբեկչությունը հիմնականում կապում են Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման հետ։